Մարտի 1-ի քրեական գործի հարուցումից հետո, ինչպես նաև դրանից առաջ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքի մասին մշտապես խոսվել է։ Գրվել մամուլում, իսկ վերջիններս հերքել են ամեն ինչ։ Քոչարյանները դատարանները ողողել են դատական հայցերով ընդդեմ լրատվամիջոցների, առանձին անհատների, ովքեր հանդգնել են գրել վերջիններիս ունեցվածքի մասին։ Առաջին լրատվականի ձեռքի տակ են հայտնվել մարտի 1-ի գործից որոշ նյութեր, որտեղ հստակ ներկայացված է Քոչարյանի ունեցվածքը, ինչը ներկայացնում ենք ձեզ։ Ռոբերտ Քոչարյանի կրտսեր որդու Լևոն Քոչարյանի անվան փաշվառված են Երևանի Աբովյան փողոցի 9-րդ շենքի 10 և 38 բնակարանները, Վազգեն Սարգսյան փողոցի 10-րդ շենքի թիվ 106 և 117 տարածքները։ Լևոն Քոչարյանը նաև հանդիսանում է Հայաստանի ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահը։ Նրան է պատկանում Հայաստանի սնոուբորդի ազգային ֆեդերացիա հասարակական կազմակերպությունը, տրանսպորտի զարգացման կոնսորցիում Փակ բաժնետիրական ընկերությունը և Space Management սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ Լևոն Քոչարյանին են պատկանում Lexus և Toyota RAV4 մագնիշի ավտոմեքենաները։ Լևոն Քոչարյանի կնոջը Սիրուշո Քոչարյանին, բոլորին հայտնի երգչուհի Սիրուշոյի անվան փաշվառված է Երևանի Վազգեն Սարգսյանի փողոցի 10-րդ շենքի թիվ 106 և 117 տարածքները, ինչպես նաև Սիրուշո Production Փակ բաժնետիրական ընկերությունը։ Լևոն Քոչարյանը 2017-ից 2018 թվականների ընթացքում ՆԵՌ Ինշուրանս ապահովագրական սահմանափակ պատասխանատվության ընկերությունից ստացել է շուրջ 428 միլիոն ՀՀ դրամ և տարբեր ֆիզիկական ու իրավաբանական անձանց է փոխանցել շուրջ 758 ՀՀ դրամին համարժեք գումար։ Նույն ժամանակահատվածում իր հաշվի համարին կանխիկ մուտքագրվել է շուրջ 459 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար և երկագրել է 141 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ 2017-ին որպես ավանդ ներդրել է 440 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար և 2017-ից 2018 թվականներին ելքագրել է 580 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ Սա այն ամենն է, ինչ նրանք պաշտոնապես հաշվ առել են իրենց անունով, հասկանալի է նաև, որ կան ներկայացված գուցե ավելին, ինչը գրանցված հաշվ առված է նրանց ծանոթ բարեկամների անունով, ինչը Քոչարյանների պաշտոնավարման տարիներից սկսած տարածված մեխանիզմ էր համարվում սեփական ահռելի ունեցվածքը քողարկելու համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։